Մինչև ամերիկի սկսվել է երիտասարդներին ողջունեց եւ շնորհավորեց ՀՀԿ երիտասարդական կազմակերպության ղեկավար Կարեն Ավաքյանը, նշելով, որ երիտասարդությունը եղել եւ մնում է մեր երկրի շարժիչ ուժը։ Երիտասարդությունը անկախության գործընթացի, Արցախի ազատագրման եւ հետագայում նորանկախ Հայաստանի պետականության կայացման ոչ միայն մասնակիցը, այլև կրողը դարձավ։ Համերգի բացումը վստահված էր Եվրատեսիլ 2011-ին Հայաստանը ներկայացնող Դալիթային։ Հազարավոր երիտասարդներ մեծ խանդավառությամբ դիմավորեցին Թադա Սիմոնյանին, որի մենահամերգը նվիրված էր հենց իրենց օրվան։ Համերգին ներկա էր նաև վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Նա շնորհավորեց երիտասարդներին, նշելով, որ նրանք են կերտելու մեր երազած հայրենիքը։ Հանրապետական կուսակցության անունից և մեր կուսակցության ղեկավար Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի անունից ցանկանում եմ ձեզ բոլորիդ ողջունել այսօրվա տոնի կապակցությամբ։ Մենք ուզում ենք, որ դուք լինեք երջանիկ։ Ուզում ենք, որ այս տրամադրությունը տարածվի ամբողջ հանրապետությունում։ Ուզում ենք, որ հայ երիտասարդները համոզված լինեն, որ հանրապետական կուսակցությունը ամեն ինչ անելու է, որ այս տրամադրությամբ մենք հաղթարենք բոլոր դժվարությունները, այս տոնական տրամադրությունը մեզ լիցքավորելու է, և մենք ձեզ հետ միասին կարողանալու ենք կառուցել այնպիսի Հայաստան, որը աշխարհին տալու է տաղանդաշատ երիտասարդներ։ Մենք ունենալու ենք հաղթանակներ շախմատի ոլորտում, մենք ունենալու ենք հաղթանակներ ֆուտբոլի ոլորտում։ Եվ այդ ներուժը այսօր այս դահլիճում է։ Նշենք, որ ՀՀԿ երիտասարդական կազմակերպության և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կազմակերպած համերգների շարքը լինելու է շարունակական։ Թամարա Գուրգենյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։